Այլ հարցեր չկան, ելույթներ, խնդրեմ պարոն Ավետիսյան։ Այնուամենայնիվ ամփոփմամբ, եթե ներկայացնեմ, այն ինչ որ դուք որպես նախագիծ բերել եք, առաջին հերթին սկզբունքորեն հակասում է այն կառավարության նախընտրական ծրագրին և ծրագրային հետագա հաստատված ծրագրային դրույթներին, որի անունից դուք այդ նախագիծը բերում եք։ Մի նախագծով միանգամից և դու գանք եք ավելացնում, վարքակոնուն եք դնում դրա անունը և դրա համար նախատեսում եք դու գանքի նոր ձև, որը բավականին բարձր է թվային իմաստով, այսինքն մինչև 200 000 դրամ, և պլյուս դրան նաև դուք նոր պատճական գործիք եք տալիս մաքսային մարմին, վարչական մարմին, այն է վարչական ձերբակալությունը խիստ անորոշ հիմքերով։ Այսինքն հիմա պարզ հարց առաջանում, բայց այս դեպքում քաղաքացին դարձավ ինչ, տուգանքի մատերիալ արդեն, այսինքն տուգանքի մատերիալ չպտիլներ, հետո դարձավ, այսինքն հետևողականորեն դառնում է տուգանքի մատերիալ, սա կոնկրետ այդ նախագիծն է, որով կարծում եմ ոչ համարժեք կերպով և ոչ ըստ էության անհրաժեշտ հիմնավորումներով քաղաքացու համար թե տուգանք ավելացնում, և այդ քաղաքացին նաև բիզնեսմեն քաղաքացին է, որի հարկերով պետական մարմինները ստանում են աշխատավարձ և ավելանում է նաև վարչական ձերբակալություն։ Այս արձանագրումն է, որ ուզում է ես անեմ։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, քանի որ ելույթների փուլն է, ես էլ հարցի հարակի ձեկուցողն եմ, ես էլ արձագանք եմ, չեմ կարծում, որ այս նախագիծը հակասում է այն խոստումներին ու այն քաղաքականությանը, որը որ մենք առաջնորդվում ենք, իսկ այդ քաղաքականության հիմնադրույթներից մեկը դա օրենքի գերակայություն հաստատելն է ու հստակ խաղի կանոններ։ Այս է դեպքը չի, որ մենք փորձենք թեզը, որ քաղաքացին տուգանքի մատերիալ է, որ հարմարացնենք սրա վրա, սրա վրա այդքան էլ շատ չի հարմարվում, պարոն Ավետիսյան, ես հավատացնում, եթե մի քիչ ճիշտ եք ասում, եթե ձեր մոտ հանձնաժողովի ձեր մյուս անդամները գան, ինձ թվում է ավելի շատ, որ մի քիչ ուշադրի լինեին ձեր գործընկերները, ինձ թվում է քննադատելու շատ ավելի լուրջ տեղեր կգտնեն, բայց ես այդ դեպքը չի։ Ամեն դեպքում չեմ կարծում, որ սա ինձ որևէ մեկի շահերը ոտնահարվում են ու տուգանքի մատերիալ արտահայտությունը այս դեպքում իմ կարծիքով ընդհանրապես ընդունելի չի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Շնորհակալություն։ Դիտարկում